Առաջնորդության մեջ, երբ որ դու ունես քո լայն շրջանակը հանրության, որի համար աշխատում ես, դու ունես այն ուժը, որը քո տեսլականը դարձնում է պարտադիր կատարման համար, դու պարտավոր ես ձևավորես հետադարձ կապի արդյունավետ մեխանիզմ, որպեսզի քո կայացրած որոշումները եւ քո տեսլականը իրոք հենվի հանրային պատկերացման վրա։ Միշտ չի, որ հանրային պատկերացումը պետք է ուղղորդի առաջնորդին։ Շատ անգամ առաջնորդը կարող է եւ պետք է ունենա տեսլական, որը առաջ է ընկնում այդ պահին հանրության ունեցած ակնկալիքից։ Եվ եթե դուք նայեք պատմության մեջ, բոլոր ամենամեծ փոփոխությունները եւ առաջընթացը միշտ ծնվել են այն առաջնորդից, որը նայել է մեկ քայլ առաջ հասարակության այդ պահի կենցաղային սպառողական ընկալումից եւ առաջարկել է գաղափարներ, որոնք այդ պահին ոչ միայն թվացել են հեղափոխական, այլ նաեւ ծայրահեղ կերպով շղթվել եւ մերժվել են հանրության կողմից որպես վնաս հասցնող, վնասակար, վտանգավոր եւ այլն։ Հետևաբար 21-րդ դարի յուրահատկությունը հաշվի առնելով պետք է հասկանալ, թե որն է առաջնորդի հետադարձ կապը։ Եվ այստեղ կան երկու հիմնական բաղադրիչներ։ Առաջի ամենաչափելի հետադարձ կապը դա ընտրություններն են եւ հաջորդ ընտրություններում քո ստացած քվեն։ Բայց դա արդեն երբեմն շատ ուշ է։ Հետևաբար, եթե դու աշխատես ամբողջ 5 տարի ենթադրենք, սպասելով թե հաջորդ ընտրություններում քվեք ստանաս թե չէ, դու կարող ես բազմաթիվ տեղերում այդ առաջնորդությունը ուղղել ոչ արդյունավետ ճանապարով։ Երկրորդ ավելի կարճ եւ ավելի արդյունավետ ճանապարհը դա հետադարձ կապն է այսօրվա բոլոր գործիքները լիարժեք օգտագործելով՝ մամուլ, սոցիալական ցանցեր, սոցիոլոգիական հարցումներ, այն ամեն ինչը, ինչ որ ձևավորում է քո պատկերացումը քո քաղաքականության իրականացման նկատմամբ։ Բայց այստեղ կա մի շատ կարևոր բաղադրիչ, որը կարծում եմ մեր հասարակության, մեր ժամանակաշրջանի եւ ոչ միայն մեր երկրի, այլ ընդհանրապես աշխարի այսօրվա բարդություններից մեկն է, դա տեղեկատվական հեղափոխության ֆոնի վրա, որը արդեն տեղի է ունեցել եւ ոչ թե նոր է տեղ ունենալու, ինչպես շատերը կարծում են, սոցիալական ֆիլտրների բացակայությունն է այս բառը։ Տեսեք, առաջ կար պետություն, պետական մեխանիզմ, ապարատ, մամուլ, որը շատ թե քիչ որոշ առումով հավասարակշռված էր, որովհետև թերթի թղթի փող շատ մարդ չուներ։ Երկրում կարող էր տպվել 2-3, ես ազատ երկրների մասին եմ խոսում։ Ես չեմ խոսում փակ երկրի մասին, որտեղ ի սկզբանե որոշված 2 թերթ կա, հա։ Ես խոսում եմ, ասենք, ամենաժողովրդավարական բաց հասարակությունների մասին, կար տպագրական 1-2 մեքենա, 1-2 կառույց, որ կարող էին իրանց թույլ տային թերթ տպեին, եւ դա տեղեկատվական միակ հոսքն էր։ Իր բոլոր ֆիլտրներով։ Կարելի է, չի կարելի, պետքա, պետք չի, նպատակահարմար է, նպատակահարմար չի եւ այլն։ Այնուհետեւ սկսեցին հայտնվել մեդիաների այլ տեսակներ, որոնք շատ ավելի հասու դարձան կարճաժամկետ, միջնաժամկետ ազդեցությունների համար, եւ վերջապես տեղի ունեցավ տեղեկատվական հեղափոխությունը։ Երբ տեղի ունեցավ տեղեկատվական հեղափոխությունը, իմ կարծիքով, շատերը կարծում են, որ տեղեկատվական հեղափոխության առանցքում դա ինֆորմացիայի փոխանակման արագությունն է, կամ ինֆորմացիայի փոխանակման կրիչի չափսը, հա, մեծ համակարգիչը դարձավ փոքր չիպ, ու դա տեղեկատվական հեղափոխության էլեմենտ է, միգուցե էլեմենտ է, բայց հեղափոխությունը միշտ անում են մարդիկ։ Տեղեկատվական հեղափոխությունը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ հասարակության ամեն առանձին վերցրած բաղադրիչ մասը, ամեն քաղաքացին, նույնիսկ ամեն քաղաքացիություն չունեցողանց, դարավ հանրային տեղեկատվության սպառողից հանրային տեղեկատվություն մատակարարող։ Ինչպես ինդուստրիալ հեղափոխության ժամանակ փոփոխությունը տեղի ունեցավ, երբ առանձին վերցրած մարդը դարձավ արտադրող, նույն ձևի տեղեկատվական հեղափոխությունը տեղի ունեցավ, երբ ամեն առանձին վերցրած մարդը իր համակարգչի դեմ նստած, իր բլոգում կամ իր վիդեո բլոգում կամ իր սոցիալական ցանցի էջում դարավ հանրային տեղեկատվություն մատակարարող։ Եվ ամբողջությամբ ձևափոխվեց տեղեկատվական դաշտի ձևավորման եւ հետադարձ կապի հանրային գործի համար, հանրային ոլորտի առաջնորդի համար հետադարձ կապի մեխանիզմը։ Այսօր մենք բացարձակ չունենք պակաս տեղեկատվական հոսքերի, բայց մենք ունենք մի շատ լուրջ խնդիր։ Պատկերացրեք մի գետ, որի մեջ լցվող ջրերը բացարձակ որևէ տեղ ոչ մի ձև չեն ֆիլտրվում։ Մենք ունենք իրականություն, երբ տեղեկատվական դաշտը, եւ խոսքը նորությունների մասին չի, լրատվական գործակալությունների մասին չի,
Խոսքը առհասարակ տեղեկատվական դաշտի մասին է։ Բացարձակ չֆիլտրած այսպիսի մի մեծ խոսք է, որի մեջ հսկայական քանակությամբ չստուգված, որևէ ձևով չճշտված, որևէ բանի հետ կապ չունեցող տեղեկույթ է, որը ուղղակիորեն ազդում է որոշում կայացնողների եւ որոշում նախապատրաստողների վրա։ Ես նույնիսկ հիմա չեմ խոսում բացասական խոսքի, բացասական ազդեցության մասին։ Ավելի վտանգավոր բան կա, թվում է թե ինչ կարա դրանից վտանգավոր լինի, հա, բայց ավելի վտանգավոր բան կա, որ այդ հոսքի մեջ դրական ու կոնստրուկտիվը, որը պետք է քեզ օգնի որոշումը ճիշտ կայացնել, ուղղակի անբաժանելի է կեղտոտից եւ չզտվածից, եւ այլևս անհնար է հասկանալ, թե որ տեղեկույթն է ուղղորդիչ, որի վրա դու կարաս հենվես ավելի արդյունավետ քաղաքականություն առաջարկելու համար, եւ որն է ուղղակի այն կեղտաջրի հետ եկածը, որը բացարձակ որևէ արդյունավետություն իր մեջ չի պարունակում։ Հետևաբար հանրային առաջնորդության մեջ կրկնեմ երեք հիմնական բաղադրիչ, որոնք կարծում եմ չափազանց կարևոր են արդյունավետ առաջնորդության համար։ Առաջինը գիտակցումը, որ դու ունես քո հանրություն եւ ոչ քո հանրություն, դու ունես հանրություն, որին դու պատասխանատու ես քո յուրաքանչյուր քայլի համար, դու ունես շքեղություն կայացնելու որոշումներ, որոնք կարելի է իրականացնել, կարելի չէ, քո կայացրած որոշումը պարտադիր է իրականացման համար, որովհետև ստանում է օրենքի ուժ, եւ երրորդը, դու պարտավոր ես ունենաս հետադարձ կապի արդյունավետ մեխանիզմ հասկանալու համար քո արդյունավետությունը եւ քո առաջարկած քաղաքականության մեջ հնարավոր դրական եւ բացասական ազդեցությունները։